Ձեր ռադիոընթունիչներ FM 106-ի վինհ հաջակականության վրաին դուք լսում եք Տիրան Լոկմագյոզյանի հեղինակային «Կիսալուստի Մարիամուտ» հաղորդաշարը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս 3 փորձեցի հաշվել, թե քանի տարեկան է ձեր հեղինակային հաղորդումը մոտավորապես 10 տարի, 13 թվականից էսկսել։ Չեմ իշում։ Այս փորձեցի գտնել հետքերը, այսպես ասած, 13 թվականից։ Ամեն շափած ձեր հաղորդման հիմնական հերոսն ու հակահերոսը եղել է Էրդողանը։ Այս անգամ կարելի է ասել մենք կարծես թե ականատես ենք լինում հերոսի փոփոխության ընթացքին, հա, այսպես ասած։ Թուրքիայում տեղի ունեցել նախագահական ընտրությունները մեծ խաղակներում Էրդողանը Երկրորդ տեղում է partվել է քլեչի դարողլույին։ Ուրախանալ սրա վրա տխրել հիմա կիմանանք իհարկե, բայց եկեք թվարկենք, հա, այդ որոնք են այդ քաղաքները՝ Անկարա, Ստամբուլը, Դիարբեկիրը, հա, եթե չեմ սխալվում։ Այո։ Այստեղ Էրդողանը partվել է։ Մենք ունենք հետեւյալ պատկերը, որը դուք հարգելի ռադիոլսողներ, մասնավորապես ռադիոդիտողներ, եթե մենք համացանցում եք դիտում, մեծ էկրաններին Տեսնում ենք ընդհանուր կարտեզը, մասնակցության Եվ տեսնում ենք հավակված ցայների տիվը 49.50% reject type hyperdog-ան, 44.89%։ Քեմալ քըլիջի դարօղլու թվերը իհարկե կարող են տարբերվել, որովհետեւ մենք հաղորդում ենք տեսագրում ենք ուրեմն մեզմոթիմա մայսի 15-ն է, երեք օյան ժամը 6-ի կողմերն ենք նկարահանում։ Սինան օղանը 5.17% եւ մուարեմ ինջե 0.44%։ Դա շիվ չէ, որովհետեւ նա արդեն դուրս է եկած պայգարից ըը ընդրություններից մի երկու օրի առաջ արդեն հայտարարել էր որ ինքը դուրս է գալիս, սակայն ընդրության հանձնաժողովը որոշեց որ այնուամենայնիվ հաշվվում են Իրաքի կוועները եթե ինքը ստանա։ Այս պատկերը ինչի մասին է խոսում։ Նախasem որ Էրդուանը շատ չբարդվեց Ստամբուլ եւ Անկարայում, այսինքն Գլուխ գլխի են կարելի դիասել։ Էրդուանը Ստամբուլում ին վերջի դովյանները այստեղ կարող է մի քիչ արդեն փորփոխված են, են որովհետև իմ թվաներս արաբոդվա դովյաններն են։ 46.5, իսկ քլեստարոնուն 48.5։ Այսինքն շատ քիչ են դեր դալ բերությունը այսինքն բաները քվեները հազարներով են աշխվում արդեն անկարայում երդուանը 46% քլիշտարօլուն 47% մեք 9% դարբերություն կա դարբերությունը մեծ է իզմիրում այս 3 մեծ քաղաքներում ตุրքիայի երդուանը 33% քլիշտարօլուն 40% հա ը սա այո սա կանխատեսել երս գոնի ինչ համար Ես ինչպես քիչ առաջ խոսում էինք ամեն ամենասկզբից ասել եيته ինչ է լինելու եւ ամեն ինչ կա դա եւ ոչ միայն վերջը նույն կարծիկին էի որովհետեւ էստեղ խնդիրը միայն ասենք թուրքական թերթերին հետեւել, չգիտեմ, ինչ ամիրգյան թերթերին հետեւել, սրանք ռահասասներին հետեւելը չէ։ Հանուն արթարության նշենք, որ կար ժամանակա շրջան, հա, երբոր դուք ասում եք Էրդողանը հաղթել չհաղթելու շանս ունի, հաղթելու է։ Дайլենդ գծենք։ ա, Այո, Էրդուանը ախտելու է նորից եմ ասում։ Երկրորդ փուլում ախտելու է։ Հմ։ Ես միշտ ասել եմ, Էրդուանը ախտելու է, եւ հիմա էլ ախտելու է։ Այս վերջի 1-2 շաբաթը ես, ես ասացի որ գազկազելի բան կա, Էրդուանը գազկազելի հանգիստ է։ Հմ։ Այսինքն այնքան հարցակողական չէ։ Ա, այո, այլի մեծ խմբեր evacuation-ից Ստամբուլում 2 միլիոն մարդ հավաքեց եւ այն, սակայն դասկազելի հանգիստ է։ Ես Էրդուանից շատ ավին ուրիշ բաներ էի սպասում, չեր գալիս։ Ուրեմն ասացի ես Էրդուանը, antisense կարող դեղ, եմ էստեղ ասած չնեմ ու ուրիշտեղեր ասած չեմ, կարելի է հետո վեն ես կարող եմ փաստեմ։ Ասել եի որ ուրեմն Էրդուանը իր հաշվար գարել է, Էրդուանը դەسել է որ հավասարեն լինելու եւ գնալու երկրորդ փուլ իր դինանոցի բաժնի երկրորդ փուլի համար։ Դա ասեցի ես, այս لا. վերջի 1-2 շփատվա մեջ։ Ա, Եվ բայց ասեցի, նորից ասեցի, որ երկրորդ փուլում Էրդոան հախտելու, նորից եմ ասում, Էրդոանը հախտելու է իարգեմից միշտ բայցեր կան օրինակ միշտ ասել եմ սա քաղաքականություն է մի մեծ բան կարող է փոփոխվի մեր դուանը կարող է մահան օրինակ չէ այն ժամանակ ինձ այից ոչ մենք չի կարա ինչպես քլախցիկում ընտրության ժամանակ մեկը մահացավ հա երեք հոգի մահացան ընդհանուր 3-ն է սրտի դակնաբից մեկը այնտեղ քցի մոդեր իսկ երկու հոգի որ եկել էին քվի արգելու երեք հոգի մահացավ Ոսակցականային նրանք, դե շարքային խաղացող չեմ կարող ասեմ արդեն, դրա մասին դե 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 վյաններ չկան։ Ամեն դեպքում եթե ակիր բաներ գար, այսինքն 3 հոկի ماہացան, մի ցին 112 տարեկան քայլելով է գավ գվի արգելու եւ այլն, այդ բոլոր բաներ gain եթե ակիր դեպքեր։ Նա վիմա Ակագազով ինքն է։ Ես նկարտես է հակագազով։ Չէ, gain մարտիկ որ ինչ որ մեկը ոսմանյան շորերով հաց նո էր, այլ երևի թե։ Միսը մենք խոսել ենք հաջվադ քարագյոզի մասին, մեկը քարագյոզի բանը ինքը պատրոնի խաղացող, տադրոնի խաղացող էր ինքը, ասաց որ ես փորձեցի մի բան անել, որ այնպես բան անել, որ հետաքրքր լինի եւ այլն։ Այդ միսի դեպքերել gain իհարկե ը սակայն գանք վերադառնանք մեր խնդրին այո Ա, այո եւ կատարվեց այն ինչ որ ես ասում եմ այդ արքիրը ամենարտաս մեր քլաչտար օլուն է անցնելու եւ դա արդեն նաեւ ցույց է տալիս մեր վիճակը այնտեղ այդքան մասնագետ ֆորցագետ եւ այլն ինգլենց գնաշորմարտիկ բոլորը ծախողեցին փաստորեն Իհարկե այստեղ կարևոր է ոչ թե սրանը, ասած ինտերտերի մերտերին եւ այլն հետևեն, այլ նաեւ կարևորը երգինը ներսից իմանալ, մարդկանց իմանալ, որովհետեւս միշտ ասում եմ, մարդկանց թուրք մարդ ու հոկեբանությունը պետք է մարդ իմանա, պետք է մարդ իմանա, ինչի այս գույները այսպես տասավորիցն այստեղ ես հիմա բացատրելու եմ եւ այլն, ինչ յուրահատկություն ունի սա ամեն ինչը, որովհետեւ հետակե ես ց նկարը որ Այս նկարը ինտերնետից է, բանը, э-э, NTV հերոստատեսությունն է։ Այսպես շատ կարկին սիրուն ամեն ինչով ծածկրականով եւ այլն, այսպես սպաներ էր կազմել եւ թե ցույց էին տալիս, թե խոսում էին ծածկրում էին եւ այլն, ռեպորտաժներ էին անում, թե այս այս սպաները շառնակ թարմացնում էին։ Եվ ես առաջին անգամ որ ես Kardes-ը տեսա, ջիծաղս եկա, ասի տիպիկ շատ տիպիկ այսպես պետքերիներ։ ըհը շատ փոքր կարող է փոփոխություններ լինել, բայց այս այսպես պետքերիներ այս քարտեսը։ Տեսեք, քարտեսի վրա որ նայենք երկու գույն կա, չէ՞։ Մեկը նարնջագույն եւ, և, այդ, և այդ, մեկն էլ գարմիր։ Գարմիրը Քլիչտարոğlu-ի համար է, նարնջագույնը Էրդուանի համար է։ Այսինքն այն բոլոր դարածքները, դետարածներնэл դեղին գծերով երևում են, այն այն բոլոր դարածները, որը Էրդուանն է շահել այ նարանգ նարնջագույն են նկարված իսկ այն բոլոր տարածքները որ քլեստարոլն են շաել գարմիր են նկարված эստեղը սկսենք աջ կողմից դուք տեսնում եք թե վանալիջը երևի լավ երևում է կարտեսից մի քիչ գլուխանող մարտեսը մի անգամից կտեսնա սա արեմդա հայաստանի տարածքն է եւ հատկապես կուրդերով բնագեցված տարածքը, չէ՞, արդեն Հայաստանում այսով կուրդերն ապրում աբ, հիմնականում ոչ թե турքերը։ Եվ դեսնում եք, որ այո, այսպես պետք է լիներ։ Կուրդերը՝ পিডի ոչ թե Էրդոանի դային, այլ Քılıç Տարօղուին դային։ Ինչի՞, որովհետև առաջի հերթին դուք գիտեք, վերջի ընդրյունների ժամանակ Էրդոանը ինչեր Արեծ քրդերի հետ քրդական շարժումը ինքը հաջողացրեց այն ինչ որ ուրիշները 30 տարի չեն հաջողածնում քրդական հartsը լուծել քրդական շարժումը կասեցնել վերջացնել այո այսօր քրդական շարժումը Թուրքիայ ներսում զրոյի հավասարացված է այլևս զենքերը չնաշխատում, արդեն վաղոց քանի տարի է ոչ մի փամփուշ չեն գրագում, ամենից հանդիստ է հարաբերական հանդիստի իհարկե կարելի ասել, բայց այնուամենայնիվ հանդիստ է, որովհետև քրդերին այ այն մի քի օրին գծեց որ քրդերը արդեն քրդական շարժումը գասեցվեց։ Այո, իրանի իհարկե իհարկե ոխունեն հիմա իր նկատմամբ Էրդուանի նկատմամբ եւ այդ ամբողջ տարածաշրջանը, իհարկե քրտակագան տարածաշրջանը տվեց Էրդոան Ներոթուն, Քılıչտարօլույին, եւ այդ պատճառով է քիչ առաջ որ նշեցիք մեծ քաղաքներ արանգում նայ դիարբակը, դիարբակը քրդերի գալիյասի գենդրոնն է, գալիյասի ճակերտավոր մայրաքաղաքը, դիարբակըում Էրդոանը ստացավ 26%, Քılıչտարօլունը ստացավ 72%։ Այսինքն շատ մեծ տարբերություն է։ Այո, այո։ Այստեղ այդ 26%-ն էլ ոնց դաս գերի գոթե ændere ændere abrooz զինվորական նյերվոստիկան ներ եւ այլն եւ այլն այլ, դրանից շատ կան չէ շատ հավանական է որ դրանք են gam նաեւ իհարկե գա նաեւ մի որոշ ցանգված որը կուրդե բայց շատ կրոնական բան ունի կրոնամետ է ասենք եւ նրանք նրանք էլ երդուանի Դան, դալիս են երդուանական են քուրդ են բայց երդուանական են Իմ, եւ իրենք դեմ են բեկական որովհետեւ չնիու որ բեկական ցախագողմյան հագումներ ունի այսինքն սոցիալիստական կոմունիստական կոմունիստներն դեմ են իարգե նրանք որովհետեւ կոմունիստները անաստված են եւ այլն դրա համար իրենք կանգնում են երդուանի կողքին ասացի քննեմ կլեճդարող նույն ցայն տվողները մեծապես առաջնորդվել են երդուղանի ցանջտալու ա հիմքով թե քլեճդարողն ու իր հերթին քրդերին ինչ որ բան են խոստացել, կարոզարշավի ճապանը։ Հիմնականում իարգե Էրդուանի դեմ եղող քվեներ են սրանք։ Այս 72-ի մեծ մասը Էրդուանի դեմ եղող քվեներ են։ Իարգե այստեղ 3 հոգի կար, Մուարեմինջեն դուրս մնաց խաղից մերգու որ առաջ Սինան Ուանը կա։ Չակայն Սինան Ուանը նույնպես ռադիկալ ազգայնлист է ֆաշիստ կարելի ասել։ Իարգեսինանուանինն էլ միտի չտան, Տիարբան է, չէ որ դուրս եկավ։ Չէ, իմ առիմ ինջեն, ինջեն է գա։ Օհանը գար։ Օհանը հստացավ 5%, 5, 5.17։ Գները օհան թե օղան, գողան, օղան գար։ Օղանsel հայեր։ Օիդ MBC-ը դարը ընդ որ հայրենում չկա։ Օան, հա։ Կամ Օղան Կարելյանս է հայրենով։ Լավ։ Ա բանը Սինան Օղանն է 5.17-ը։ Դա դրա մասն է խոսելու ենք, շատ եդակիր է դայն։ Ողանին չնա իհարկե քուրդերը, զայլի ֆաշիստ, զարդը ունի 0.1-ից ստացավ Դիարբակրում այդքան։ Շատ ցածր իհարկե, բայց իհարկե նաև ուրիշ բան կա։ Կılıçdaroğlu-ի գուսակ ցույցնո՞ ժողովրդական պედაգոգական գուսակ ցույցը։ Ինքը իր ներկայացնում է որպես սոցիալիստ։ Այսինքն 80-ական տարիներ այդպես կնում է։ Սակայն այդ ցուսակցությունը խորքում նացիոնալիստ կեմալիստ է։ Կեմալիստ-նացիոնալիստ։ Կլիչար Կլիչարը ուղի չորթանա պետակ։ Այո, այո, ցուստարը ողի ցուսակցությունը։ Այդ ցուսակցությունը հիմնադրված է Աթաթյուրքի կողմից։ Եվ ցուսակցության առաջի անդամները եղել են Իտտիհադ Թերաքկի գոսակցության, այսինքն երիտ Թուրքերի բարագլուխները, ոչ թե հասարակ երիտ Թուրքեր, բարագլուխները այն մարդիկ, որոնք ձերբակալվել էին Անգլիացների կողմից 1921 թվականներին՝ դարվել էին Մալտա դադվելու համար։ Իրենք դադվումին հայոց ցեղասպանտյունը կատարելու և ուրիշ մեղքերի համար։ Սակայն հետագայում Աթաթյուրքը մի անգլիական խումբ զինվորներ ձերբակալեց եւ անգլիացիներին սպառնաց, ասես բոլորին կախաղան կանեմ, եթե այդ նրանց դատեն։ Անգլիացիներն էլ այդ խմբի համար բաց թողեցին այդ բոլորին, այդ բոլոր մարտահմարներին։ Բայց Դին Շաքիր, դոկտոր Նազիմ Եվեն եւ նրանց 99%-ը օգնալի գործեր չունին։ Egan Ankara Atatürk'ün Zoravi Kangnetin Atatürk'ün Nahkini datakanı irakanu եւ nranqen vor հիմքը դրեցին այսօրվա Թուրքիա անապետությանը եւ նրանք են որ առաջի անդամներն էին այդ կուսակցությունը եւ այդ կուսակցությունը ինչեւ այսօր նույն ոկովել շարնագում է սակայն ինքը կարամ մորթի ահաց ծույց է ակաց, mm -hmm. դալիս իրեն սոցիալիստ, իրականում կեմալիստ, ազգայնալիստ է։ Ա եւ ասեմ որ այդ կուսակցության ղեկավարը դո ժամանակ առ ժամանակ իշխանության եկած այդ գործակցությունը ամհանամանավան սկսվում կար նաև իհարկե քանի որ միայն մի գործակցություն կար ամենա սկսվում մենք սրա մասին առանձին հաղորդում ենք ունեցել բոլոր ֆիլմացումների այո եւ այդ գործակցության իշխանության եղած ժամանակաշրջանում հենց ፖկրամատությունները Թուրքիայում երբեք լավ օր չեն ունեցել ամենավատ ժամանակներ գուսանը ፖկրամատությունների համար եղել է հենց այս կուսակցության ժամանակ սակայն քանի որ ես սոցիալիստական հողերը հողերը առաջնորդվում այսօր դժբախտաբար մե հայկական համայնքն էլ դարվում է այդ բանով եւ նրանք էլ ընկած են քլիշտարոլի դեպի։ Գарձեք թե ժողովրդահանրապետական կուսակցությունը իրենց համար լավ բան է ելելó։ Երբեք չի եղել այդպիսի բան։ Անթակարագամ մի իսկումից էս կարամ ասեմ որ հենց Էրդուանի ժամանակ mm -hmm. հատկապես սկզբնական շրջանում փոկրամասությունները հանրապետության շրջանում չտեսնված լավ եին շատ լավ պայմաններին, շատ լավ արաբերություններ կան։ Հիմա էլ այդքան այդպես չէ, sakan vat չէ, այսինքն մեր դեմ ովև է մի բան չկա, հադուկ բան չկա։ Խնդիրը քրդերի հետ է, ասենք հայաստանի հետ կարող է, sakan հայ համայնքի հետ ռոբլեմ չկա։ ա, Իրականում պետք է մտածեն որ եթե մենք մեր մասին մտածենք ոչ թե ասեն երկիր դսանա եւ այլն աշխարհը աշխարհը որը մենք պետք է այնտեղ գոնե այնտեղի հայերը պետք է կանգնեին երդուանի կողքին լավ դա մեր մշտական ժամանակը ժամանակը սպառնում է արդեն 10 րոպե ունենք ու ես մի դետալ մցնեմ օրակարգ ինչպես ասում են դուք ըստ հարմարության խնդրում եմ առանձարդեցեք քլեչի դարօղ լույի հանդեպ հայ հասարակության, հա, ասեմ, ք, չեմ ուզում իհարկե համակրանք բառը օգտագործել, այսպես ապահովության զգացում առաջացավ այդ անձի շուրջ, երբ որ ն հ հարաբարակեց մետաքսի ճանապարի կարտես, որտեղ բացակայում էր ոչ միայն Զանգեզուրը, այլ նաև եղբայրական թուրքերի համար եւ եղբայրական ադրբեջան-հայաստանում, բայց մի խափվեք այդ ամենիցով եղ, դա ուրիշն նման պատակն ունի բայց եթե ժամանակի քիչ է նախ անցնենք այս քարդեսի այս նկարն այս գույներին եւ բացադրենք թե ինչի է այսպես է հիմա այս մասը տեսանք մենք սա կրտակամ մաս է այն կարմիրը այդ կարմիրի մոտ դա դերսիմն է դա ադուկ տարածք է նրանք զազաներն են իմիջայս քլոչտարոլուի բանն է հայրենիկն է այնտեղ դերսիմցի զազա է ինքը մորգոմից այ եր դերս ընտաները բոլորը բանեն հեղապողական են այդպես են իրենց կոչում ծախագոմյան են իհարկե կղճտար օլույն մի դան erdogan'in bir çıtadır բայց այստեղ հետակերը այս մասը այս ծախ մասը ամբողջ եթե նայենք ամբողջ ապամերծ տարածաշրջանն է տեսնում եք միջեգրականն է էգեականն է վերևը թեքիրդը եւ այն եւ այն ինչի է այսպես դա այդպես մտիններ ճիշտ փողվի սրանք Ջորդանը բետեգոն ցուսակցության դարածքն են։ Նրանք կապված են այդ ցուսակցության հետ ամենաառաջի օրվանից եւ եթե কিরմանացեմ Էրդուանը փորձեց փոխել դա, այս Անտալիայի շրջանը շատ մեծ տարիներ է քանի դարի առաջ Ա, այս նախ նախորդ ներդրումներից առաջ շատ մեծ ներդրումներ անած, pedagogan ներդրումներ, շատ բաներ արեց Անտալիացների համար եւ հույսուներ որ գպոկե ժողովրդանական pedagogan կուսակցությունից Անտալիայի դարադաշորճանը եւ հետո ներդրությունների ժամանակ ինչ եղավ նորից նույն բադկերներ Անտալիան նորից Kılıçdaroğlu-yınadres եւ այն Էրդուանը այնքան զայրացած որ բացեի բաց ազաց։ Ես ասեցի, դես համար այսքան բան արեցի եւ դուք երի մյուսին է գնդրում։ Դա Կարակապետի ընտրության ժամանակ էր։ Հիմա որ ընտրություններ չեմ իշում, բայց նախորդ ընտրություններից մեկի ժամանակ։ Ամեն դեպքում դեսնում եք ամբողջ ապամերջջօջան, ինչի է այսպես։ Որով հետո։ Արաջին համաշխարհային բادرազմից է դó Օսմանյան կայսրությունն բարդվել, է, հետո Աթաթյուրքի գավքեմալիզմով նորից ազատագրեց այսպես կոչված իր այս տարածքը, եւ հետո բանակցություններ եւ այն եւ այլն, հետագայում Հունաստանը եւ Թուրքիան ուզեցին հեշտացնել իրենց գործերը եւ որոշեցին փոխանակում անել։ Մի բադելե գոչվում է Թուրքերենով, ինչեւ այսօր ամեմարտ գիտի։ Այսինքն, Թուրքիայի մavro հույները Եվ ունաստանում ապրող մուսուլմանները, դու նրանք Թուրքիայի գողմից ընդունում են բառը թուրք, բիդի փոխանակվին, գամավոր չէ, ստիբողապար։ Եվ այս հիմնականում այդ հույները ապրում են ամբողջ այդ αφամերց տարածքում, տավունական դա տարածքեր։ Հին ժամանակներից եկած հույները այսպես և, հարուներով տարի առաջ այստեղ դառածված են հելենիզմը եւ այլն եւ այլն արդեն երկարգրմի դրածին խոսելու եւ ոյները ոչ իբ այդել ապրում են, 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 են ամբողջ այդ ապամերտ տարածքում նրանց բոլորին զորով վերտրեցին Հուգարտեին Հունաստան եւ Հունաստանից են, այդ մուսուլմաններին բերին եւ ու որ դեղապի դղավորեն այս տադարձ տարածքները։ Իհարկե նրանք շատ մեծ արաբեություն ունեցան, որովհետեւ հույները հառուստ էին, սիրուն, աբրելա գերբ գիտեին, սիրուն քարիջ սարկած եւ երկու հրկանի դներ եւ այլն, նրանք բոլորը դիրացան սրանց։ Այսինքն այս ամբողջ այս ապամես տարածքի ժողովուրդը հիմնականում եկած է Հունաստանից։ Հա, հիմի Ա, հունաստանից ովքեր են եկած քիչ առաջ ասեցի ես турք չեմ ասում մուսուլման եմ ասում որովհետեւ եկան հիմնակամ ովքեր էին ապրում հունական տարածքում հունաստանի տարածքում մուսուլմաններ այնտեղ ապրում էին սաբիտայականները դրանց մասին խոսել ենք մենք այստեղ սաբիտայիստները որոնք իրականում մուսուլմանացած հռիաներ են շատ մեծ թվում օրինակ ամբողջ թեսալոնիկի սելանիք քաղաքը դոկտորն ցիցեր հрьяներ էր եւ አթաթյուրքն էլ իրենցից էր դելատն էլ իրենցից էր բայդին շաքիրը դոկտոր նազմը յևել ամբողջ իտատ եւ տերաքի գուսակցությունը երիտ թուրքական գուսակցությունը հենց սելանիքից է նրանք բոլորը սելանիքցի են եւ հիմա ասեցի չէ հի թուրքիո հանրապետության հիմնադրвец ፓստոր են այ այդ սելանիքտիների կողմից այդ սաբետայստերի կողմից, այսինքն իտիատերակի mm -hmm. գոցակության կողմից եւ այստեղ տարածաշրջանը բնակվեցին նաեւ նույն մարտիկ։ Այսինքն փաստորեն կարելի ասել բարձր ասած սրանք բարեկամներ են։ Ահա mm -hmm. հիմի ինչ էլ ուզում ես արա բարեկամը բարեկամին կտա, չէ՞։ mm -hmm. Եթե ես եթե իմ ընտանիքս ինչ בידי չկվի արկե, բա ում בידי կվի արկե, օտարին չի չկ կվի արկե, ինչ ուզում անի օտարը։ Այ այս ça է սրան գախնիկը այս կարմիրը ապամերս կար, կարմիրի գախնիկը դա է իհարկե այն այնտեղ էս քիշիեր եւ անկարան են դրանք անկարան այդ մայրաքաղաքն է մայրաքաղաքային տարածքը դրանք բացառություն է դրա մասին կարելի է դարբեր խոսել իսկ սա այս ապամերս քաղաք այս կարմիրը dai i sinkan ai sorva naev ev aisor sharnagvume noy martik en ishkom che vor asetsink che turkian ba khorkayin bedutyun uni ais khorkayin bedutyuna ayat yerit turkeri mnatsortner ndran sharnagutyunnern en ev aisor ireng der banen ishqumen ais yergum regavarognera iraganum ireng en yerit turkera մի փոքրի մի բերենք հա այդ հատվածը ձեր խոսքի այսինքն արվարձաններում էրդողանը հաղթել է արվարձան չէ զո զո ապամերծ տարածքը հա այսինքն ոչ քաղաքային հատված Թե էրդողանը չի հաղթած հլ չտարոնն է հաղթած քլիշտարոն ժողովուրդ հանապետական գուսակցությունը մարզերում ժողովուրդ հանապետականն է հաղթում այսպես կոչված չենք կարող ասեն լա Չէ չէ, դեն չենք կարող ասել։ Իսկի՞ չի կարող ենք ասել։ Խաղակներ ու մարզեր չէ խնդիրը։ Խնդիրը այն է, որ այս տարածքը քո քրտեր են, դրա համար իրենք տվեցին Ժողովթանաբեդագան գուսակցությանը Էրդուանի դեմեն։ Ահա։ Այսինքն կամ Էրդուանի գող են։ Լավ։ Իսկ այս տարածքը Ժողովթանաբեդագան գուսակցության գողմնագիցներ են, դրա համար Էրդուանական չեն ինչ ուզում էին նրանք բրիտան ժողովրդական անապեդագան կուսակցությանը քլեչտարովն նիթե մլիչտարովն ներայնդաց հասկացա վերադառնանք իմ արտենից քնչած ասված մտքին հարցին քլեչիդարողն ի՞նչ է խոստացել քրդերին Եննա դու մի բան եល ասեմ, թե ինչ է ես ընցղալ, դե ես ասացի չէ, երկիրը մերքեն ներսից իմանալ, ժողովրդի մտածելակերպը պետք է իմանալ եւ այլն, մեծ քաղաքներում ինչեր կադարվում։ Մեծ քաղաքները իմիջայլոտ շատ լավ ծուսանի շեր, մի ուրիշ բադկերի, մի ուրիշ քտրի։ Դեսեք Էրդուանը իրականում այն ժամանակել այսօրել հենվում է ժողովրդի այն ցածր massanերի վրա mm. այն ժեխը ասենք այսօրվանով այն ոչ շատ կրտված եւ այլն որը նաեւ ներկայացնում է Իրանից այդ գրոնամոլ գրոնականթեկում ունեցող բանը հասարակությունը այնպես չէ որ հարուսները այդքան էլ գրոնամոլ չեն աղքատներն են հիմնականում ավելի շատ գրոնամոլ և այդ հատկա հատկայը Ստամբուլում մենք տեսանք Ստամբուլը այնենց միադար քաղաք չէ ինչպես շադերը գارضում են տե Ստամբուլը երկ ইউরোপական քաղաք է այդպես չէ այդ իստամբոլու 20 միլիոնից խաղակ է եւ դարբեր թղամասեր ունի դարբեր թղամասերում դարբեր մարտիկ են ապրում դարբեր դասակարգի մարտիկ են ապրում եւ այդ թղամասերից շատ դա Երևան, երեք դժեր ես հետեվել եմ ոչ միշտ ժամը 1-ը այդ թղամասերից շատ դա վերևում են այն թագամասերը, որոնք ավելի, ասենք, բարձր խավի ժողովուրդ ունեն, այն թագամասերը, որ ավելի լավ ապրող մարդիկ են, իհարկե, անգամ ավտոբուս նստեք եւ գամ մետրո նստեք եւ այն գտեսնեք։ Նրանք հիմնականում տալիս էին քլեշտար օլոին, իսկ այն թագամասերը, որոնք աղքատ են, բանից Անատոլիայից եկած են, գաղտած են, ավելի կրոնական գամբերոնին եւ այ նրանք հիմնականում դալիսին երդուանի այդ արվարձան ասած հենց պայմանականը ես տալի այո այո այ դրանք արելի է ասել արվարձաններ այո այդտեղ գալի դի ասել այդ արվարձաններում որտեղ ավելի այսպես անգլերեն սլամներն են այսինքն հետամնաց թաղամասերն են այ նրանք երդուանին են պատկանում այ Ammen is taramasel vor avini harusten aviri banen uh, ndarang uh, kriztaru olun. Yev da Kareliana ev uh, kich de shat ambogh դառած Թուրքիայի դառած շուրջանին ասեն բացի քրտական դառած շուրջանը կրտերը արածն արան այս էի խավերի կոնտրաստը հաստատելու մասին տեսանյութ կա հա ովքեր չեն դիտել հիշեցնենք հա որ երեք Էրդողանը դիプロցում էր կարծես թե այսինքն տվյալ պարագայում ընդրադեղամասում դիプロցը որը ընդրադեղամասի էր վերածվել փող էր բաժանում ուղիղ իմաստով դառածիորեն հարգելի ռադիոլսողների բ радіո դիտողներ երեկաները հավակված էին Էրդողանը Ա փողի դրցակը зерքին փող էր բաժանում։ Մի երեք այլ համաճում էր այսպես, այնտասներ մոտալի, մի համաճի, մոտալի։ Տեսե՛ք, չէ։ Տեսե՛ք, Թուրքիայում Անտրաකාշարք կոչված այս մեզ մոտ որ Անտրաකාշարք վայ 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 ասում են, Թուրքիայում դա դարին է շարունակ ընդունված բան է 100 տարին է։ Միշտ էլ ənd rutyann jamanak darber gosusatsyun vochmian i shkhanakan gosusatsutyun aynaev miskusatsutyunnere javorthin nov oknutyun en bajanel ta oknutyun en javorthin ev ireng aynpes en tsuts talis vor vochmian ըը անդրուտյան ժամանակներն են դանում, այլ ուրիշ ժամանակ, բայց հիմնականում անդրուտյան ժամանակ են անում։ Ասենք բարգերով ալյուրեն դալի շողորտեն միշտ աղքատ խավին իար գեւեն, բայց դեղ-դեղ ժամանակ առ ժամանակ այնքան են չափ անցկացնում, որ անգամ սառնարան եւ լվացքի մեքենա են բաժանում, բայց պատկերացրեք։ Մեզ շատ քիչ ժամանակ է մնացել։ Ես խնդրեմ շատ հագիրջ տեսեք Էրդողանի աչկերում կարծես հաղթելու վճռականություն չկա։ Մենք գիտենք, որ կենտրոնական ընդհանական ազնանյոը արդեն իսկ հայտարարել է, որ Թուրքիան գնում է երկրորդ փուլ, եւ նաեւ Օղանն էր, չէ՞, որ դուրս եկավ ընդդառնակայից, Օղանը հայտարարել է, որ ինքը պատրաստվում է օկնել, սատարել Քլեչի Դարօղլուին։ Օղանը սիբան չկա, չէ՞, Օղանը ինժեներ ու մեքեր խոսեց։ Եվ հա ինջն կարող են, կարոնի, բայց այնտեղ ուրիշ խնդիրներ կա։ Օհանը երեկ դիշեր խոսեց եւ իր խոսքը ուղիղ չէր, աս gain այն ու ամենայնի բոլորը հասկացան, որ ինքը ավիշտ Էրդուանի աջն արկում եւ Էրդուանի կարող է օգնի։ Այ Օհանը այստեղ շատ հետաքրիր էր։ Իմամի մարդ կարծում էր, որ 2% եւ այլն կհավաքի, աս gain Օհանը իրեն կերազանցեց եւ 5%-ից ավել հավաքեց։ Եվ սրանով դարձավ բանալին այս երկրորդ pulli։ Պես է կորը, որովհետև դարբերությունը շատ մեծ չէ։ 45 եւ 50 կարելի ասել գլորաշի։ Այսինքն 5% է այստեղ, եւ Օհանը հենց 5% ունի։ Այո։ Օհանը բանալի է լինելու։ Ով Օհանին իր գողը կարողանա քաշի եւ ինքը այդպես էլ արդա այդվեց։ Շատ մենք ենք լինելու որոշիչը։ Ուրեմն ես ճիշտ եմ, ինքա Երդողանի ներերություն Քլեչի Դարօղլուի օկտին է ասել, որ պատրաստվում է։ Ա, սա տարել ամենայն դեպս հայկական լրատվամիջոցներից մեկից ընդհանրապես երեքի շեր ինքը ավելի շատ Էրդուանի ամենամարտ ազ հասկացա որ Էրդուանն է դար հասկացա եւ եթե Էրդուանը իր գոմը քաշողանին որը շատ հավանական է որ ինչպես ասեցի օղանը բան է ռադիկալ ազգայնամոլ է ինքը իր երեկվա խոսքում մի քանի անգամ 4 5 կամ 6 անգամ գրկեց մենք քեմալականները ազգային ուժերը եւ իհեսենք ադրբեջանացի ադրբեջանցի ինքը եւ ադրբեջանի այդ շատ դարաբերությունները ունի եւ եթե ինքը քաղաքականության մեջ մտնի որ ասելու բան ունենա դա հաստատ մեզ համար լավ ճի լինելու դեպքում Թուրքիա 100 ամյակի mass-ին այստեղ բազմիցս խոսել եք դեռ Երևիթե երկու տարի առաջ անգամ ասել եք որ դու, ինչ, ինչ կարևորություն ունի այդ 100 ամյակը առաջին հանրապետության հիմնադրման երդողանի համար որը հոկտեմբեր ամսին է կարծես 2023 թվականը հոկտեմբերի 29-ը այո հիմա վերադառնամ իմ նախորդ հարցին եւ խնդրեմ կարճ ամփոփենք երդողանի աչքերում հաղթելու վճռականություն չկա ոդքերում ուժ չկա ամենայն դեպքում ունենք տեսանք տեսանյութը հա սանդուխով պիտի իջներ լրիվ այլ ուղությամբ էր քայլում ոդքերում ուժ չկա բայց վճռականություն ունի ինքը ամբēcը որ թողնելու է եւ հիմի ամենավտանգավոր ժամանակաշրջանն է գալիս։ Մինչեվ այս երկրորդ փուլի հնդրությունները կատարվի, հիմա կդեցնենք թե Էրդոանը արդեն ինչ բաներ ունի պատրաստել, որը օկտագորձել է։ Օրինակ ինքը քլիշտարօլիդեմ մոր հայ լինելու անգամն է չօկտագորձած։ Ինքը անձամ։ Ի՞նչ խոսեց։ Իրա գոմնագիցներ խոսեցին մի քիչ, բայց անհաջ ուժեղ հաղարված չդրվեցին օրինակ քլիչտարօղի նոր ջանաբարը մեդաքսի ջանաբարը որը շրջçantում է ադրբեյջանը դրանից նոր բան չդա ինչպես վեբինարի իլդրեմեդո ասեց դրա մասին ոչ մի բան չասաց էլ այո երդոանը չասաց ճաշողոն խոսեց այդքան մնաց ո՞ս է գնալու է ով երդոգանը ըֆ չէ, ես կանбаնանելուց էլ Էրդոանը չգնա։ Էրդոանը, Էրդոանի in դարձ գո իր ամենամեծ իդեալը մինչ այդ հոկտեմբերի 29-ը ապրելն է։ Դա |"); ապրի այդ մարտը, որ խոսքը կգադարվի, թե առաջի Օրվանից, երբ որ ինքը ընդրվել էր, ամենաառաջին ընդրվելուց, ասել էր հարուրդարի հետո հարոմյագին Լերիվ ダーբեր Թուրքիայից տեսնելու մենք ենք տանելու ասաց եւ դրան գնում է արդեն քանի տարի է արդեն 2-10-նյակ տարի է դրա մարդ Էրդուանը բաչիտողն է Ու ես վերջում եմ ասեմ որ եւ հետաքրեն այն գանխատեսումները որ Թուրքիայում երկրաշարժը ղավ դրա համար Էրդուանը շատ քվե է գործնելու ես ասում եի դա այ այ ժամանակ է որ չե չի գործնելու ինքը անելու է այնպես որ ինքը չի գործնի այդ ցանգը գա ձերքս այդ քաղաքների որ երկրաշարժը գա դարվեն եւ բացի Դիարբաքրից հհ եւ Այո, բացի Ադանայից եւ Ադանան շատ մոդեռնի էր։ Բոլորum Էրդուանը э հաղթական դարձավ եւ բավականին մեծ տարբերությամբ։ Սա նաեւ ասել էի, որովհետեւ ես ճանաչում եմ այդ ժողովրդին, ժողովրդի ոգի բանությունը, գիտեմ։ Շնորհակալ եմ շատ։ Իսկ ինձ մնում հիշեցնետ, է միայն հիշեցնել, որ Թուրքիայի կենտրոնական ընդրկան ազնան ժողովը արդեն իսկ հայտարարել է Թուրքիայում նախագահայի ընտրությունները կայանալու են երկրորդ փուլով, որը տեղի ունենալու մայիսի 28-ին՝ Հայաստանի եւ Ադրբեջանի անկախության օրը։ Մենք հետեւենք իրադարձությունների զարգացմանը։ Սատիդյան Դոգմատիոզյանի -կի հեղինակային կիսալուսնի Մարիամ Մտ հաղորդաշարներ, ես Գարնիկ Զաքարյան եմ կհանդիպենք։